Ասա, արթնացար, քնացիր, քնացիր։ Ջոն, ջոն, ջոն։ Հա, հանգիստ, հանգիստ։ Քնած էիր էստեղ։ Իրա ձենը, ի դեպ, ասեմ, միշտ այսպես քաշված է։ Դուք մի հատ նրան նայեք խոտերի միջից։ Էլ չես մոտենում, հա՞։ Լավ։ Դե որ ներս անցնեմ, կգաք։ Ջոն, Լունտիկ։ Ո՞նց ես, Մուլտիկ ջան։ Բա Լունտիկը ուր է։ Հեցի ворցուկը բոլորից առաջ եկավ վազեց։ Բա Ավրորան։ Ավրորա։ Արի։ Ворցուկը որ վազեց, դու պիտի իմանայիր, որ ես եմ ու դու էլ։ Վազեք, վազեք գնանք տեսնենք։ Ձեզ կերակրեմ։ Սիրուն ворցուկս էլ ինձ նայես։ Դե կեր լավ։ Դե կերեք։ Դե գնացեք, կերեք ու լավ մնացեք։ Հաջողություն։ Արի գնանք ընկերներիդ էլ զանգ։ Հա, հաչացիր, բոլորն իմացան։ Եկեք, եկեք։ Արջուկ, դու էլ։ Բոլորով, ամեն մեկդ մի կողմից եք գալիս։ Հա, Սպիտակ։ Հանկարծ չթողնես մի հատ մատիկով դիպչեմ։ Այ, եկեք։ Հա, հաչան, գնա։ Ար, դու ինչի ներս չես մտնում։ Հա՞։ Ո՞վ ա քեզ բան ասել։ Գնա, կեր։ Դուք էլ այստեղ կերեք, ջուրն էլ կա։ Հաչան։ Արջուկ։ Արջուկս կարևոր գործի մեջ է, ասում է մի խանգարեք։ Սևուկը վախկոտ, սպիտակը և վախկոտիկս։ Հիսուն ջան, գնանք, այդտեղ հարմար ա, շունիկները որ գան, քեզ չեն ոչինչ ասի, էլի։ Երկրորդ հաչան եմ դնելու քո անունը։ Էն ո՞վ ա ինձ վերևներից բարևում, հեն փոքրիկն ա։ Ու մինչ ես իրան էի կերակրում, արի, սիրուն, քո համար։ Սիրունն եկավ, ասում, հələ մի հատ էն կողմ անցի։ Արի, լավ, դու էլ արի էս կողմ։ Գնա, արի, գնա դու քոնը, սիրունն էլ իրա տեղը, ամեն մեկը իր անկյունն ունի, չի կարելի, չէ՞։ Հա, սիրուն, Ահա, խելոք փոքր, թող ինքն էլ ուտի, էй։ Ուճուր, խելոք մնա։ Եկեք կերեք։ Դու էլ կերեք, ես էս տոպրակները տանեմ աղբը։ Այսպես խելոք շարքով ուտում եք։ Դու էլ ես ուտում, չէ՞։ Սիրուն, ինչ տեսակ, ահա։ Մի հատ շուն տեսան, վազեցին։ Նոր շուն ա տարածքում, հələ էս փոքրիկն ա։ Առիթ օգտվեց, եկավ սիրունիկին ուտի, վայ, դու լրիվ դեմք ես, բուջուր։ Նոր շուն ա։ Էսպես կանեն, մինչև կամ կգնա, կամ հələ, հələ։ Էն կողմից էն սևն էլ ա ուզում գա ուտի։ Դու հետևից մի աղկոտ, բուջուր։ Արի, արի, էստեղ մի տեղ քեզ մի քիչ կեր տամ, մի պարկի էլ վիճակը։ Վայ, վայ, վիճակը։ Կեր, էդտեղ ոչ մի շուն չի գա, չի խանգարի, կեր ու գնա։ Կեր, հանգիստ կեր։ Հանգիստ կեր, ասում եմ, մի թիթիզություն արա։ Ես քեզ բերեցի դրա համար էստեղ, որ մտնես ուտես էլ մի տենց։ Դավայ, գնա, գնա մտի։ Մտի, ես իրան նայեմ։ Ու դու ընդհանրապես ինչ ես իմ հետևից գալիս, կասես։ Չէ, մի հատ կասես, ինչ ես հետևիցս գալիս։ Գնա քո ճանապարհով, էլի, գիժ։ Ուճուր։ Ուճուր, քեզ շատ վատ ես պահում, էն մեծ շների վրան չէիր գռմռում, հա, որ չուտեին։ Վայ, վայ։ Արի, արջո, արի։ Առավոտը 6-ին պատուհանը բացել եմ, նստած նայում էիր, պոչդ խաղացնում։ Էնպես էլ հոգնած ես գալիս։ Հա, արջո, հələ դրան տես։ Ոչ ահ ունի, ոչ վախ ունի, պառկեց։ Իբր տես, ես փոքր եմ, արջո ջան, ինձ բան մի ասա։ Իսկ արջը քեզ ընդհանրապես բանի տեղ չդրեց, նկատեցի՞ր, պուճուր։ Դե կեր լավ։